մետրոպոլիտենի զորավար անձանիկ կայարանում ենք այս պահին, փաստորեն այստեղ մետրոն ևս չի աշխատում։ Այս պահին դեռ անհասկանալի է, մետրոները չեն աշխատում ցուցարարների պատճառով, թե աշխատակիցներ են գործադուլ արել, որովհետև այստեղ ցուցարար առհասարակ այս պահին չկա։ Տեսնում ենք միայն մի քանի ոստիկանական հագուստով ոստիկանների այստեղ։ Զորավար անդրանիկ կայարանի, մետրոյի կայարանի մուտքի մոտ, ինչպես տեսնում եք, ևս ցուցարարներ չկան։ Դեռ եկեք, ցուցարարներ են փակել, թե աշխատակիցներն են գործադուլ արել, դուք տեղեկացրեցիք, որ մետրոն չի աշխատում։ Դեռ նա փակ, ընդամենը ես էլ եի ուզում մետրոն ստեղ փակել։ Այ մեջ է, անտեղ որ պանի պանը մեջ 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 պան